bill as amended is passed Ամնի սենատը հաստատեց ներգաղթի մասին կարևոր մի շարք օրենքներ, որոնք դրված են եղել նախագահ Բարակ օբամայի օրակարգում, սակայն այդ օրենքների ապագան դեռ ուսանորոշ է, քանի որ պիտի անցնեն նաև ներկայացուցիչների պալատի միջով։ Սենատում ընդունված համապարփակ բարեփոխումների օրինակից է նախատեսումը երկար ու դժվար ճանապարհ Մինչև այն բնակության եւ ԱՄՆ-ի քաղաքացիության իրավունքը տա առանց փաստաթղթերի ներգաղթած միլիոնավոր մարդկանց։ Այս ընթացքում անօրինական փախստականները կարող են ներկայանալ իշխանություններին սկսել մուտել հարկեր, բացի այդ արդեն նախատեսվում են ԱՄՆ-ի ճարմանների վերահսկողության խստացման միջոցառումներ։ Ինչպես սենատոր Մարկո Ռոբիոնը ասում, ցանկապածվելու է 1126 կիլոմետր սահմանագիծը, սահմանապահների թիվը համալրվելու է 22000-ով։ Ֆոնդեր են հատկացվել ստանալ նոր տեխնոլոգիական նոր միջոցներով ևս հասնելու համար անկախ մի վերլուծության համաձայն սենատում ընթոնված banamաձևը օրենքի վերածվելուց հետո կկրճատի անօրինական փախստականների թիվը կնպաստի տնտեսության աճին կկրճատի պետական բակասուրտը Սակայն եթե Սենատում դա այդպես է թվում, ներկայացուցիչների պալատում իրадրությունն այլ է, որտեղ մեծամասնությունը են կազմում հանրապետականները։ Եվ ինչպես պալատի նախագահ Ջոն բայներն է ասել, ինքը բացառում է իր պալատում Սենատի կողմից ընդունված այս բանաձևի քվարկումը։ Ներկայացուցիչների պալատը կարող է ընդունել ճանմանային վերահսկողությունն ու ժեղացնելու մասին օրենք, առանց թույլ տալու որ բանօրինական փախստականները ստանան ԱՄՆ-ում օրինական բնակության իրավունք։ Ադամ Վանեցյան Ամերիկայի զայն Վաշինգտոնից